Երազանքիս հասնելու առաջին քայլերը ես կատարել եմ դեռ դպրոցում։ Այժմ Freedom Broker-ի շնորհիվ իմ առաջին քայլերն եմ կատարում ներդրումային ոլորտում։ Բացեք հաշիվ Freedom Broker-ում, համալրեք այն 25,000 դրամով և ստացեք միջազգային ընկերության ձեր առաջին բաժնի տոմսն անվճար։ Freedom Broker, վստահելի գործընկեր ներդրումների աշխարհում։ Այդ միջում արա, կեր կիտկատ։ Ժամանակն է նարնջի համ տալու քո սնեքերին, բացիր, մրգային, տրամադրությունը։ Ֆանտա և սնեքեր հանուն զվարճանքի։ Nestle, ներբության յուրահատուկ խորհրդանիշ։ Գնիր Nestle շոկոլադե սալիկ և ստացիր հնարավորություն շահելու մրցանակներ։ Honor X9B smartphone։ Գնիր ամսական սկսած 2300 դրամից և ստացիր մեծ անլարականջակալ։ Team Telecom Armenia։ Ամանորը ջերմ է թիմի հետ։ Որոշ ուտեստներ ավելի համեղ են, երբ պատրաստում եք միասին, վերցրեք մի քիչ երջանկություն, համեմեք սիրով, մի փունջ զվարճանք և վերջապես պահն է վայելքի, չէ որ նուտելայով միշտ ավելի համեղ է, նշեք տոները նուտելայի հետ միասին։ Անակնկալ Kinder Surprise։ Սկանավորեք և դարձրեք իրական Kinder Surprise խաղալիքները Apple II հավելվածում։ Ինչ խաղանք, ահա, խաղացեք և բացահայտեք նորը ձեր երեխաների հետ միասին։ Այ դու իսկական մրցաշավորդուհի։ Ներբեռնեք Apple II և խաղացեք երեխաների հետ միասին։ Չափից շատ գնում մեջ Նորտանի, տարին մեկ եկող հյուրեր Նորտանի, ոտքից գլուխ մաքրություն Նորտանի, գժական տրամադրություն։ Ապրեք հեշտ ամբողջ տարին շնորհիվ Bosch-ի բազմաթիվ լուծումների։ Այժմ արդեն տոնական զեղչերով Bosch։ Ամանորին Mobile Centrum, դեկտեմբերի 1-ից 31-ը ներառյալ։ Գնիր ցանկացած մոդելի iPhone և ընտրիր երկու նվերներից որևէ մեկը։ Mobile Center անլար լիցքավորիչ կամ անլար ականջակալ։ Mobile Center, նոր տարի, նոր նվերներ։ Հնչում է ազդանշանը։ Առաջին արվածը գնաց։ Ինչպիսի խելահեղ պայքար։ Տոմատո ֆեստը ավարտված է, իսկ լավագույն լոլիկները մենք պահել ենք պրիմո կետչուպի համար։ Եթե համեղ, միայն պրիմո։ Ռաֆայելլա, ծեր յուրաքանչյուրը կնդրտում։ Ողջական պնդուկի և ընկույզի հիասքանչ կրեմի համադրություն խրտխրտան վաֆլե շերտով պարուրված կպարգևի ձեզ աննկարագրելի համային զգացողություններ։ Ferrero Rocher, նրանց համար, ովքեր կարևոր են։ Երբ ուզում ես ստեղծել հրաշքներ, երբ ուզում ես պարգևել տոն մտերիմներից, նվերը կարևոր է։ Այս ամանորին նվիրիչ հոնոր նորագույն սմարտֆոնը թիմից։ Միասին ստեղծենք ամենաջերմ հիշողությունները։ Honor X9B smartphone։ Գնիր ամսական սկսած 2300 դրամից և ստացիր մեծ անլարականջակալ։ Team Telecom Armenia։ Ամանորը ջերմ է թիմի հետ։